Հարգելի նախագահողներ, հարգելի պատգամավորներ, գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում վարչապետի աշխատակազմի 2024 թվականի պետական բյուջեի ծախսերի նախագիծը, նախագծով նախատեսված է 2024 թվականին ընդհանուր առմամբ իրականացնել 24 միլիարդ 572 միլիոն դրամի ծախսեր, 11 ծրագրերի և 51 միջոցառումների միջոցով, այդ ծրագրերն են 11, պետական հատվածի արդիականացման ծրագիրը, աջակցություն հասարակական և այլ կազմակերպություններին, հանրային իրազեկում, քաղաքացիական ծառայողների վերապատրաստում, վարչապետի լիազորությունների իրականացման ապահովում, Հայաստան Սփյուռք գործակցության ծրագիր, տեսչական վերահսկողության ծրագիր, արդյունահանող ճյուղերի զարգացման ծրագիր, տոների և հիշատակի օրերի ծրագիր, զարգացման գործընթացներում Սփյուռքի ներուժի ներգրավում, միջազգային դատարաններում, միջազգային արբիտրաժներում և այլ միջազգային ատյաններում ՀՀ շահերի ներկայացում և պաշտպանություն դրանց կողմից ընդունված վճիռների և որոշումների կատարման ապահովում։ Եթե համատենք 2023 թվականի հետ, ապա ընդհանուր աշխատակազմի կողմից իրականացվող ծախսերը 2023 թվականի հաստատված ծրագրի նկատմամբ ավել են 4.7 միլիարդ դրամով։ Մենք հիմնական ավելացումները կախված է պետական արդիականացման ծրագրի իրականացման հետ, ստեղ կապիտալ ծախսեր ունենք շուրջ 3 միլիարդ դրամի, որը ընդհանուր պետական կառավարման համակարգում սարքավորումների ձեռքբերման և ծրագրային ապահովումների համար է նախատեսված, մեկ միջոցառում դուրս է եկել աշխատակազմի կատարման դիրույթից, դա վերաբերվում է պետական աջակցություն Հայաստանի Հանրապետությունում և արտերկրում ներդրումային և ՊՄԿ ծրագրերի իրականացմանը 1.8 միլիարդ դրամի չափով, որպես սա տեղափոխում է էկոնոմիկայի նախարարություն, ընդհանուր առմամբ հիմնական ցուցանիշները հետևյալն են, հիմնական աճը պայմանավորված է հաշվարկային մեծություններով, այսինքն դա բնականոն աճ է, մենք հանրային հատվածի իրազեկման ծրագրով շուրջ 245 միլիոն դրամի ավելացում ունենք, սա որոշ մարմիններից տեղափոխված հանրային իրազեկման ծրագրեր են, որպեսզի այդ իրազեկումը իրականացվի ավելի կենտրոնացված ձևով և նախարությունների հետ աշխատանքի համագործակցությամբ ավելի լավ հանրային իրազեկում իրականացնենք։ Ընդհանուր առմամբ այսքանն է, եթե հարցեր կան, սիրով կպատասխանեմ։